Так նված գանձերը սպասում են քեզ Աջալաբեթում։ Այցելիր աջալաբեթ.am, ստացիր կրկնակի շատ բանալիներ, բացիր առեղծվածային արկղերը և շահիր անսահմանապակ մրցանակներ։ Աջալաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Պարոն Սարգսյան, ինչ հիշողություններ ունեք Սմբատ Այվազյանի հետ կապված, այսօր Եռաբլուրի ինչ մտորումներով եք եկել։ Իմ գիտակից կյանքի հիմնական մասը անցել է Սմբատ Այվազյանի հետ, առավոտից երեկո, պայքարի բով, ծրագրերի բովով, հաղթանակներով, հուսալքություններով, պարտություններով, դատական, քնչական գործնեություններով, բանտերով և այլը, բացառապես դրական հիշողություններ, բացառապես խորը հարգանք, հայրենիքի նվիրյալ, հայրենիքը շատ սիրող ու կյանքով լիքը մարդու մասին, որի համար առաջնային ու առաջնահերթը միանշանակ հայրենիք։ Եվ իր կենսագրությամբ Սմբատը դա ապացուցելու հիմնավորել է։ Սմբատը նաև լուրջ քաղաքական գործիչ էր, լսելու ունակություն ունեցող մարդ։ Սմբատը այն քչերից էր, որը քաղաքական դաշտում կարողանում էր լսել, մտածել, նոր խոսել, ցավոք խոսող ու նոր մտածողների քանակն ավելացել է։ Սմբատը լրիվ դրա հակառակն էր, և երբեմն պահեր էր լինում, որ երբ որ պետք է խոսել անգամ լռում էր ու բոլորով սպասելով ասում էր, դե Սմբատ, ասա ինչ է իր ասել, կարողանում էր միշտ վերջում սպասել ու ամբողջացնել ամբողջ եղածը։ Հրաշք մարդ, ցավոք շատ շուտ լքեց մեզ, բայց համոզված եմ, որ ընտեղ էլ շատ-շատ ընկերներ ունի ու մեզանից ոչ պակաս ընկերներ, և թող լուքսս իջնի իր շիրիմներին և իր ծնունդը շնորհավոր։ Պարոն Սարգսյան, ազատամարտիկները և նաև սպարապետ Վազգեն Սարգսյան ինչպիսի Հայաստան էին երազում, և երբ կարող ենք ասել, որ իսկապես հասել ենք այդ հանգրվանին, որ Հայաստան իսկապես այն երկինն է, որի համար պայքարել են։ Գիտեք, Ղարաբաղյան շարժումը սկսեց Ղարաբաղի անկախացման խնդրով, բայց ինքը իր մեջ պարունակում էր շատ ավելի գլոբալ խնդիր, Հայաստանի պետության, պետականության, որպես Հայաստանի երրորդ անկախ հանրապետության ձևավորումը։ Եվ ազատամարտիկների, Սպարապետի, Սմբատի, պատերազմն անցած տղաների երկրապահի հիմնական խնդիրը եղել է Հայաստանի հանրապետության անկախությունը։ Անկախություն ասելով ի նկատի ունեմ թե քաղաքական անկախությունը, թե տնտեսական անկախությունը և թե ռազմական անկախությունը։ Ռազմական անկախության համար տղեկը իրենց ուժերով ինչքան կարողացան պայքարեցին, և բարեբախտաբար այսօր մեր զինված ուժերին այնպիսի դիրքեր են տրվել, որ այդ դիրքային առավելության պայմաններում Ադրբեջանը չի կարողանում խնդիրներ լուծել։ Դրանից հետո խնդիր առաջացավ տնտեսական անկախության, բանակին ապահովելու, սպառազինություն ձեռբերելու, և այդ տղեկը ստիպված եղան մտնել տնտեսության մեջ, այդպես վարվեց թե Վազգենը, թե Սմբատ Այվազյանը։ Հիմա նաև լուրջ քաղաքական անկախության խնդիր կա, որովհետև մենք գնալով կցորդ ենք դառնում, և այս առումով այն ինչ որ կար ու կարելի էր 90-ական թվականներին Ելցինի պարագայում, այսօր արդեն այս եվրասիական տնտեսության, հապկի պայմաններում, Պուտինի նորանոր իմպերիական նկարտումների պայմաններում, այստեղ էլ նաև լուրջ վտանգ կա։ Եվ այդ առումով մենք պիտի շարունակենք այդ տղեկի գործը, պիտի կարողանանք մեր անկախությունը գերակարժեք դարձրած պայքարել դրա համար։ Պարոն Սարգսյան, եւ վերջինը, երկրապահ կամավորականների միության շուտով համագումարը հավանաբար արդեն տեղի կունենա, ինչը պետք է այնտեղ գլխավորապես փոխվի ձեզ, որպեսզի իսկապես համակարգը առողջանա, ակնհայտ դարձավ, որ բազմաթիվ խնդիրներ են այնտեղ եղել։ Գիտեք, համակարգի առողջացման խնդիրը ես այդպես օրհասական չեմ նայում, որտեղ համակարգը ինքնին առողջ մարդկանցով էր համալրված, իսկ հիմա նաև Սասուն Միքայելյանի ներգրավման պարագայում են տղեկ, որոնք դուրս էին եկել համակարգից, հետ վերադարձան ընտանիք, և կարծում եմ համակարգը պիտի էլ ավելի ուժեղանա, համախմբի իր վարչության և իր նախագահի շուրջը, դառնա մի ընտանիք, լուրջ ընտանիք, այնպիսին ինչպիսին մինչև 99 թվականներ, փորձի
ավելի հավասար, առանց իմուքո անելու, առանց ենթակա ու ղեկավար ստորադասը նայելու, խնդիրները լուծել, որը այսօրվա Հայաստանի պարագայում լրիվ հնարավոր է, այլ տարբերակ չի էլ կարող գոյություն ունենալ.